Ապրիլի 28-ին և լույս 29-ի գիշերը Արցախա-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 35 անգամ, հայ դիրքապահների ուղղությամբ արձակելով ավելի քան 350 կրակոց։ Շփման գծի հարավային ուղղությամբ ադրբեջանական զինուժը կերառել է նաև 60 մմ-անոց ականանետ 3 արկ և հաստոցավոր ավտոմատ նռնականետ 2 արկ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հակառակորդի նախարձակ ակտիվությունը ճնշելու համար դիմել են պատասխան գործողությունների և շարունակում են վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Նախագահ Բակո Սահակյանն այսօր ստորագրել է զինապարտության մասին, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության 2017 թվականի պետական բյուջեի մասին, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքները, հայտնել են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից։ Շարահրապարակում Հայաստանի Վանուշ Խանամիրյանի անվան պարարվեստի գործիչների միավորման Նազենիկ և Ժպիտ պարի համույթների անդամներն են։ Զորամասում հյուրընկալվել են նախապես պատրաստած պարային ծրագրով։ Նպատակը մեկն է՝ զինվորականության համար ապահովել հետաքրքիր ժամանցու բարձր տրամադրություն։ Հայկական ժամանակակից մեր պարի հիմնականում ոչ մաքուր բրեյքդանս, հիփ-հոփ, այլ ոճերի պարեր են։ Հաճելի, ուրախ, բարձր տրամադրությամբ փորձում ենք ուրախ տրամադրություն հաղորդել մեր զինվորներին։ Ծրագրում ժողովրդական, ազգագրական ու ժամանակակից պարեր են։ Այդ կերպ համույթների ղեկավարները որոշել են աշխույժ մթնոլորտ ստեղծել, ինչու՞ չէ, նաև գալի քերատոնին ընդհանրեշտ տոնական տրամադրություն հաղորդել հայրենիքի պաշտպաններին։ Ասում են, զինվորականության համար ելույթ ունենալն առաջնային տեղում է։ Համույթը ընդհանրապես առաջի անգամ է եկել Արցախ։ Զինվորների համար համերգ ենք ուզում կազմակերպենք մի քանի տեղ, մի գուցե ստացվի։ Երեխաները, պրոստո վաստորգի երեխաները, ամեն ինչից, դաժե այս ասենք, մի քիչ մթնտաց սուրտ եղանակին, բայց իրանք լրիվ ասենք հիացած են ամեն ինչ։ Իսկ որ մշակութային ու տրամադրություն բարձրացնող միջոցառումներ հաճախ են կազմակերպվում զորամասում, փաստում են հայրենիքի մերօրյա պաշտպանները։ Երկիշներն ու պարողներն այստեղ միշտ է սպասված ու ցանկալի են, ասում են նմանատիպ նախաձեռնությունները մեծ դեր են խաղում զինվորների բարոյահոգեբանական վիճակի առումով։ Ամիսը մեկ անգամ կազմակերպվում են և հանդես են գալիս համույթները մեր զորամասում։ Ողջունելի է, մեծ տրամադրություն է հաղորդում մեր զինծառայողներին և ոգեշնչում է զինծառայողներին։ Նազենիկ և Ժպիտ պարի համույթների հանդիպումը հրետանային այս բրիգադում կայացավ Արցախի երիտասարդների զարգացման կենտրոնի որդեգրած Օգնիր Հայրենիքին ծրագրի շրջանակներում, որն էլ միտված է սոցիալապես անապահով ընտանիքներին օգնելուն, բանակհասարակություն կապի ամրապնդմանը, կրթամշակութային ծրագրերի իրականացմանն ու հայրենաճանաչությանը։ Երեք օր շարունակ մենք ուրախացնելու ենք մեր զինվորներին և այս երիտասարդները նույնպես համերգից բացի կունենան, կկազմակերպեն էքսկուրսիաներ, կծանոթանան, որովհետև մեծ մասը առաջի անգամ են Ղարաբաղում, կճանաչեն Ղարաբաղը մոտիկից, կշփվեն, կզգան հայրենասիրությունը, որտեղից է սկսվում, դա սկսվում է հենց զինվորի կողքից։ Գենադի Երեմյան, Մերուժա Մարտիրոսյան, օր։ Ստեփանակերտի համար 10 հիմնական դպրոցում այսօր հիշատակման ու մեծարման ցերեկույթ էր։ Ապրիլյան պատերազմում կրթօջախի երկու շրջանավարտ իրենց կյանքը զոհաբերեցին հայրենիքի պաշտպանության համար։ Միջոցառումը, որին իրենց մասնակցությունն են բերել դպրոցի գրեթե բոլոր աշակերտները, նույնիսկ էր մերնահատակված քաջորդիներից Անդրանիկ Սողոմոնյանին ու Մասիս Թոմասյանին։ Միջոցառման աշակերտական և ուսուցչական կոլեկտիվներից բացի ներկային նաև զոհված մեր հերոսների հարազատներն ու ընկերները։ Գրական երաժշտական ցերեկույթի ընթացքում մատաղ սերունդն իր ելույթով ևս մեկ անգամ փաստեց, տերն է Արցախ երկրի և շարունակողը մեր հերոսացած հայրենիքի գործի։ Իսկ կրթօջախի նախնական զինվորական պատրաստության դասասենյակն ասույթ գրելու է Մասիս Թոմասյանի անունը։ Դասարանում տեղ գտած հուշանկյունը, որտեղ Մասիս Թոմասյանի անձնական իրերն ու մեդալներն են, ծառայելու է աշակերտների ռազմահայրենասիրական դաստիարակությանը։ Մահիմացյալ անմահություն, այդ նշանաբանով մենք պիտի առաջնորդվենք, այդ նշանաբանով պիտի ապրենք ու կարողանանք գոյատևել։ Մեր սերունդը պիտի կարողանա հարգի իր նախնիների, իր հերոս հայրերի, իր հերոս ազգականների շատակը։ Մեր դպրոցի յուրաքանչյուր դասասենյակ անվանակոչված է մեր դպրոցի զոհված շրջանավարտների անունով։ Մասիսը ավելացավ 66-րդ զոհված շրջանավարտը մեր դպրոցում։ Սա ևս մի խթան է մեր
մտած սերնդի ռազմային սեփական դաստիարակության գործ։ Ես նշել եմ իմ խոսքս, մենք դաստիարակել ենք ու դաստիարակելու ենք եւ մոնտեներ, եւ բեկորներ, եւ մասիստներ։ Սա մեր բոլորիս պատիվն է։